Սիրելի հեռուստադիտողներ, այսօր Կիրակի է, ապրիլի 21-ը եւ Ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում Եղեցի լույս հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Նախ ուզում եմ ներողություն խնդրել մի փոքր հաղորդումը ուշ հեռարձակելու համար, տեխնիկական թերություններն էին պատճառը, եւ ուզում եմ նախորդ տեղեկացնել, որ մեր հաղորդման ուշ հեռարձակման պատճառով նաեւ մի քիչ ուշ կհեռարձակվի ամփոփագիր ծրագիրը։ Այսօր էլ մեր ստուդիայում է Շիրակի թեմի առաջնորդ Միքայել եպիսկոպոս Աճեպահյանը, Աստվածօգնական Սրբազան հայր։ Աստված պահապան։ Շնորհակալ ենք այսօրվա ձեր մասնակցության համար, նաև այսօր էլ մեր հաղորդումը հովանավորելու համար։ Նախ Սրբազան հայր, անդրադառնանք նախորդ երկու շաբաթներում թեմում տեղի ունեցած կարևոր իրադարձություններին, այդ թվում ինձ ծանոթ է ուսուցիչների դիպլոմների հանձնումը եւ միջոցառում կրոնի հետ կապված թիվ 24 դպրոցում։ Ինչ այլ կարևոր միջոցառումներ կամ իրադարձություններ են տեղի ունեցել։ Դե իրադարձություններ միշտ տեղի ունենում են։ Բոլոր իրադարձություններն էլ մեզ համար կարևոր են այնքանով, որ կանով նպաստում են մեր ժողովրդի քրիստոնեական դաստիարակության։ Այդ իմաստով անշուշտ կրոնի ուսուցիչների վկայականների հանձնման արարողությունը, որ տեղ ունեցավ ամսի 15-ին, շատ ուրախալի էր, որովհետև մեր թեմում մենք սկսեցինք այդ կրոնի ուսուցիչների պատրաստման դասընթացները 2000 թվականի փետրվար-մարտ ամիսներին եւ առաջին հունցքը հիմա ունեցանք թվով կարծեմ 58 ուսուցիչներ, ուսուցիչ-ուսուցչուհիներ նախապես քննություն հանձնեցին եւ վկայվեցին որպես կրոնի ուսուցիչներ եւ նաև ամսու 15-ին, թեև նրանք արդեն դասավանդում էին դպրոցներում, բայց 15-ին նրանց հանձնեցինք վկայականները, որոնցով նրանք լիազորվում են այսուհետ հայ առաքելական եկեղեցու անունից կրոնի գիտելիքներ, կրոնական գիտելիքներ դասավանդել մեր դպրոցներից ներս։ Դա իրապես ուրախալի էր, որովհետև առաջին հունցքն էր, բայց անշուշտ 58 ուսուցիչը բավարար չէ Շիրակի թեմի համար, այդ գործընթացը, ինչպես գիտեք, շարունակվում է, կրոնի ուսուցիչների պատրաստման գործընթացը շարունակվում է եւ նորանոր ուսուցիչներ կվկայվեն եւ նորանոր ուսուցիչներ վկայականներ կստանան եւ կշարունակեն իրենց դասավանդումը։ Սրբազան հայր, այս դասընթացներին մասնակցում են 200-ը, դիպլոմներ հանձնվեցին 58-ին, մյուսներին կհանձնվի հավանաբար հուլիս ամսվա։ Մյուսներին կհանձնվի քննություններից հետո։ Այս քննություններին մասնակցեցին նախորդ անգամ մասնակցեցին նրանք, ովքեր իրենց պատրաստ էին զգում քննության եւ ոմանք անշուշտ դեռ անպատրաստ ճանաչվեցին քննիչ հանձնաժողովի կողմից, բայց շարունակում են դասընթացներին հաջախել, իսկ 58 հոգին վկայվեցին որպես արդեն պատրաստ եւ ստացան։ Երբ որ պատրաստ լինեն ուսուցիչները եւ քննությունը հանձնեն բարեհաջող, անշուշտ պետք է քննությունը բարեհաջող հանձնեն։ Կարող է 200 ուսուցիչներից ոմանք լինեն, որոնք բարեհաջող կերպով քննություն չհանձնեն եւ այդ պարագային նրանց այդ վկայականները չեն տրվի։ Բայց մենք անշուշտ ուրախ կլինենք, եթե բոլորն էլ բարեհաջող հանձնեն եւ ստանան։ Հետեւաբար մյուսները նույնպես կստանան իրենց ժամանակին, երբ որ Մայրաթորի քարոզչության կենտրոնը, դաստիարակության կենտրոնը նպատակահարմար կգտնի քննություն անցկացնել եւ վկայականներ տալ, որովհետեւ վերջիվերջո վկայականները տրվում են Մայրաթորի կողմից, ոչ թե թեմի առաջնորդարանի կողմից։ Մայրաթորն է, որ պատրաստում է ուսուցիչներին, անշուշտ մեր հովանավորությամբ եւ մեր աջակցությամբ առաջնորդարանի, բայց նրանք են, որ վկայականները տալիս են։ Սրբազան հայր, ես գիտեմ, որ այս դասընթացների մասնակցության համար քանակը, մասնակցողների քանակը անսահմանափակ է։ Սակայն նախորդ դասընթացներին մասնակցում էին 5 համայնքներից, ինչով էր պայմանավորված դա։ Չէ, անսահմանափակ չեն։ Համենայն դեպս կոնկրետ թիվ չկա։ Մենք ասել էինք եւ թելադրել էինք եւ մարզի կրթության բաժնի կողմից հնարավորին չափով թելադրանք կամ հանձնարարական տրվել էր դպրոցներին, որբեսի յուրաքանչյուր դպրոցից 1 կամ 2 ուսուցիչ գա եւ այս պատրաստության դասընթացն անցնի։ Ցավոք ոչ բոլոր դպրոցներից եկան։ Մենք անշուշտ պետք է հետևողական լինենք այս հարցում եւ պահանջենք, որբեսի բոլոր դպրոցներից լինեն, բայց սկզբնական շրջանում մենք էլ մի փոքր
այս հարցում զիջողական վերաբերմունք ենք ցույց տալիս, որովհետև չենք կարող միևնույն ժամանակ բոլոր ուսուցիչներին պատրաստել։ Հետևաբար մեզ համար նույնպես մի տեսակ օգնում է այս հարցը, որ փուլ առ փուլ ուսուցիչները կպատրաստվեն։ Ուրեմն եղան դպրոցներ, որոնք ուսուցիչներ չուղարկեցին։ Եղան դպրոցներ, որոնք ուսուցիչներ ուղարկեցին, բայց ուսուցիչները այս կամ այն պատճառով, եւ այս հարցը վերաբերում է մեծ մասամբ գյուղական շրջանների ուսուցիչներին, այս կամ այն պատճառով, ընտանեկան հանգամանքի բերումով կամ այլ պատճառներով դադարեցին հաճախելուց, ասենք, դասընթացների կեսից։ Դրա համար էլ այս ուսուցիչների քանակը նվազեց եւ հետեւաբար ժամանակ առ ժամանակ ուսուցիչների հաճախականությունը այս փոխվում է։ Մենք անշուշտ մադյան ենք պահում եւ տեսնում ենք, թե որ գյուղից, որ համայնքից, որ դպրոցից, որ ուսուցիչը որքան է հաճախել, եթե բացակայությունները շատ են լինում, ապա մենք դիմում ենք դպրոցին կրթության բաժնի միջոցով, որպեսզի կամ թելադրի ուսուցչին, որպեսզի նորմալ կերպով հաճախի դասընթացներին, կամ եթե հնարավոր չէ իր հաճախում, ուրեմն մեկ նոր ուսուցիչ տրամադրվի։ Այսինքն պայման այս է, անսահմանափակի եւ սահմանափակի հանգամանք այս է, անսահմանափակ չէ այն իմաստով, որ յուրաքանչյուր դպրոցից մեկ կամ երկու ուսուցիչ պետք է ունենանք, իսկ սահմանափակել չէ այն իմաստով, որ միայն Գյումրիի համար չէ, այլ ամբողջ թեմի դպրոցների համար է։ Սրբազան հայր, իսկ ընդհանուր առմամբ արդյունքներից գոհ եք, կա տեղաշարժ, կա։ Դե գիտեք, 2 տարի հետո արդեն ունենալ 58 ուսուցիչ եւ քիչ չէ եւ շատ էլ չէ։ Անշուշտ միշտ պետք է նայել բաժակի մեջ եղող ջրին եւ մտածել ավելի մասին եւ ոչ թե պակասի մասին։ Եթե մենք նայում ենք ընդհանրապես 2 տարի առաջ, այն ժամանակ ընդհանրապես ուսուցիչներ չունեինք, այո, կային որոնք դասավանդում էին թեմի առաջնորդարանի կողմից, բայց չէին անցել այս դասընթացները, չունեին պատշաճ գիտելիքներ, վկայված չէին մայրաթորի կողմից, այնպես որ այս պետք է նկատել առաջընթաց, այսինքն անշուշտ բավարար չէ, բայց նախկինին նայելով, հետ նայելով անշուշտ առաջընթաց կա եւ այդ առաջընթացը դրական է։ Մենք չենք բավարարվում եղածով, բնական է, եւ պետք է ավելիին ձգտենք։ Սրբազան հայր, պաստորն մինչ այս հաղորդումը նաև նախորդ շաբաթների հետ կապված հովական այցելություններ ունեցաք, որից մեկը այսօր էր հենց։ Այսօրվա հովական այցելությունից առաջարկում եմ դիտել քարոզը, ձեր քարոզից հատված, որի շուրջ կուզենայի նաև զրուցել։ Առաջարկում եմ հեռուստա ժապավեն, այնուհետև կշարունակենք մեր զրույցը։ Շատ հաճախ հեռուստացույցը միացնում ենք եւ արևմտյան Հայաստանն ենք դիտում, մուշ եւ մշեցիներ եք կարծել, Ալաշկեր, Վան եւ ուրիշ տեղեր, եւ հանգարց ամբողջ աշխարհով մեկ աղաղակ ենք բարձրացնում, եթե ինչ-որ մի թուրք մի էշ է կապած լինում եկեղեցու դռանը։ Ընդվզում ենք, բողոքում ենք։ Իսկ մենք ինչ ենք անում։ Արդյոք մենք թուրք ենք։ Եթե հայ ենք, չենք կարող մեր եկեղեցիների նկատմամբ այնպես վարվել, ինչպես թուրքն է վարվում։ Եվ բարոյական իրավունքը չունենք հեռուստացույցից կամ բեմերից թուրքին մեղադրելու, որ մեր եկեղեցիները քանդում է, պղծում է կամ գոմի է վերածում, եթե ինքներս ենք այդ անում։ Եթե այս եկեղեցվո տեղը թուրքական մզգիթ անգամ լիներ, իրավունք չունեինք գոմի վերածելու։ Ուր է թե քրիստոնյա եկեղեցին, մեր պապերի շինած, մեր պապերի քրտինքով շաղախված։ Դրա համար եկեղեցին ճանապարհն է երկնքի արքայության, ուրիշ ճանապարհ դեպի երկնքի արքայություն, դեպի Աստված տանող, դեպի օրհնություն տանող չկա։ Իսկ եթե եկեղեցին պահում ենք մենք այնպես, ինչպես ամենահետին, ամենաանպետք յուղի համար մի հաստատություն, Աստուծո օրհնությունը չենք կարող ունենալ։ Հատվածը, որ կուզենայի
ներկայացնել մեր հեռուստադիտողին, հերթական անգամ Հովական այցելության ժամանակ վշտովեցիք գյուղերում տիրող անտարբերությունից, ու ինչպես է, չկա տեղաշարժ, Սրբազան հայր։ Չէ, տեղաշարժ կա, անշուշտ կա տեղաշարժ, բայց մենք չենք կարող գոհանալ եղած տեղաշարժով։ Գիտեք, ես Լեռնակերտ առաջին անգամ այցելել եմ, երբ դեռ առաջնորդ չէի։ Ես տեղյակ էի, երևի հեռուստադիտողն էլ իմանա, որ Լեռնակերտում 7-րդ դարի սքանչելի բազիլիկ եկեղեցի կա եւ Շիրակ աշխարհի հբարդություններից մեկն է, 7-րդ դարի սքանչելի կառույց է եւ նաեւ վերանորոգվել է ժամանակին, երբ որ վերանորոգության հնարավորություն կար։ Բայց երբ ես առաջին անգամ ուրեմն այցելեցի տարիներ առաջ, երբ դեռ առաջնորդ չէի, ուղղակի տեսնելու համար այդ շինությունը, այդ եկեղեցին, այդ ճարտարապետական սքանչելի կառույցը, ցավով այն ժամանակ նկատեցի, որ եկեղեցին իրապես գոմաղբ, եկեղեցում գոմաղբ եւ խոտ էր պահվում։ Եվ իմ վրտովմունք այն ժամանակ հայտնեցի օրվա առաջնորդին եւ նա կարծեմ ինչ որ քայլեր ձեռնարկել էր։ Բայց երբ 2 տարի առաջ ես որպես առաջնորդ արդեն այցելեցի, տեսա, որ նույն պատկերը շարունակվում է։ Եվ թելադրեցի, հորդորեցի, որ մաքրեցին։ Երկրորդ անգամ երբ այցելեցի, զուտ գործնականով, տեսա, որ համեմատաբար մաքուր է։ Թելադրեցի, որ ավելի մաքրեն, ավելի մաքրեցին։ Հիմա այս անգամ երբ եկա, տեսա, որ շատ ավելի մաքուր է քան նախորդ անգամներին, բայց դարձյալ գոհացուցիչ չէ, որովհետև դրսի շրջակայքը ցավոք գյուղացիներ այնպես են արել, որ անասունների դեպի ուրեմն արդ գնալը, արոդավայր գնալը միշտ անցնում է եկեղեցու կողքով եւ բնականաբար այդ աղբ է կուտակվում եւ այդ աղբը մաքրել որևէ մեկը չի մտածում եւ չի մտահոգվում։ Բայց առաջընթաց անշուշտ կա դրա համար, բայց չենք կարող գոհանալ եղածով եւ ասել, որ ամեն ինչ լավ է։ Դրա համար ես անշուշտ իմ որոշակի վրտովումը հայտնեցի եւ պետք է ասել, որ Լեռնակերտի գյուղացիները շատ ընդունեցին իմ այդ վրտովումը, շատ դրական կերպով ընդունեցին եւ նաեւ պատրաստակամություն հայտնեցին առաջիկային իրապես պատկերը վերափոխելու այլ ավելի ինչքանով որ կարողացել էին փոխել։ Անշուշտ սա գիտեք ընդհանուր անտարբերությունից է գալիս, բայց երբ տեսնում եք, երբ քարոզից մեջ խոսեցի եւ նշեցի եւ համեմատություններն անցկացրեցի, մարդիկ զգաստացան։ Մարդիկ չեն անդրադառնում հաջող թե իրոք ինչ են անում եւ ինչու համար են անում եւ ինչպես են անում։ Չգիտեն թե ինչ են գործում։ Բայց երբ իրենց իրապես զգաստացնող խոսք ես ասում, զգաստանում են եւ պատրաստակամություն էլ հայտնում են կատարելու այն ինչ որ իրենցից պահանջվում է որպես քրիստոնյաներ, հայ քրիստոնյաներ։ Իրոք մեզ համար իրոք ինչ որ ասացի լիակատար ճշմարտություն է, շատ հաջող ընդվզում ենք որ ուրիշները մեր եկեղեցիները պղծում են, բայց մենք ինքներս մեր եկեղեցիների, մեր այդ սրբությունների հանդեպ պատշաճ վերաբերմունք չենք ցուցաբերում։ Եվ երբ կպնում ես այսպես մարդկանց ինքնասիրությանը, հաջող երբ ինքնասիրությանը կպնում ես, արդեն զգաստանում է։ Եվ մենք ուրախ ենք հաստատելու, որ Լեռնակերտում զգացինք այդ զգաստացումը եւ գյուղապետը եւ գյուղացիները հայտնեցին իրենց այդ պատրաստակամությունը եկեղեցին եւ եկեղեցու շրջակայքը արդեն վերջնականապես կարգի բերելու, պատշաճ տեսքի բերելու, որովհետեւ վերջի վերջո օդարներ էլ կարող են գալ այդ գյուղ եւ սկանչանալ այդ գեղեցիկ տաճարով եւ պետք չէ որ նրանք այնտեղ քրիստոնեության անհարիր պատկեր տեսնեն եւ գտնեն։ Բայց ինչպես ասացի, անշուշտ առաջընթաց կա, չենք կարող ասել, որ ամեն ինչ տեղում է, բայց առաջընթացը թերևս դանդաղ է ընթանում եւ մենք էլ չենք հասցնում ամեն անգամ ամեն գյուղ այցելել եւ ամեն գյուղի փորդոր կարտալ, բայց կամաց ամեն ինչ տեղը կընկնի։ Սրբազան հայր, ինձ տեղեկացնում որ մենք ունենք հեռախոսազանգ, տեսնենք հեռախոսազանգը, ալո։ Ալո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ես ցանկանում եի հարցս ուղղել Սրբազանին։ Այո, խնդրեմ։ Անի թաղամասի մի խումբ բնակիչներ ցանկանում են իմանալ նորակառույց եկեղեցին գործելուց հետո դիմացի շուկայի ճակատագիրը ինչ է լինելու, հանվելու է թե ոչ։ Չէ որ ինքը անհրաժեշտ է եկեղեցու դիմաց մի քիչ տհաճ է շուկան։ Կարող է Սրբազանը այդ հարցին պատասխանել։
ներողություն, խնդրում եմ մեկ անգամ եւս ձեր հարցը մի քիչ ավելի բարձր հնչեցրեք, որովհետեւ մեզ մոտ լավ չի լսվում։ Անի թաղամասի մի խումբ բնակիչներ ցանկանում են իմանալ նորակառույց եկեղեցին, ան թաղամասում որ եկեղեցի են շինում, դրա դիմացի շուկան հանվելու է թե ոչ։ Գործելու ժամանակ եկեղեցին։ Շուգայի մասին։ Որքան հասկացա, շուգայի մասին է խոսքը, եկեղեցու դիմացի շուգան հանվելու է թե ոչ։ Ես չեմ կարծում, որ շուգան հանելու որևէ խնդիր կամ անհրաժեշտություն կա, որովհետև մեր այս կենտրոնական եկեղեցիներն էլ գտնվում են շուգայի հարևանությամբ։ Շուգան, ասենք, ավելի քաղաքավարի տեսքի բերելու պարագային բնավ բացարձակ որևէ խանգարիչ հանգամանք չի ներկայացնի եկեղեցու համար, մանավանդ փողոցով բաժանված է եւ մենք որևէ խանգարող հանգամանք չենք տեսնում այն, որ եկեղեցու հարևանությամբ շուկա լինի, բայց անշուշտ պետք է շուգան բերել ավելի պատշաճ տեսքի, ավելի գեղեցիկ, ավելի բարեկարգ եւ ավելի քաղաքակիրթ տեսքի։ Բայց եթե քաղաքապետարանը ավելի հարմար կնկատի շուգան տեղափոխել ավելի հեռու, եկեղեցուց ավելի հեռու, մենք որևէ առարգություն չունենք, մենք կողջունենք այդ քայլը, բայց դրա իսկապես խիստ անհրաժեշտությունը չենք զգում։ Սրբազան հայր, իդեպ ինձ մոտ եւս նմանատիպ հարց կա, խոսքը վերաբերում է այս անգամ ոչ շուկային, բայց տեղափոխման վերանորոգման։ Խնդրում եմ մի անգամ եւս անդրադառնանք Աստվածածին եկեղեցու հետնամասում գտնվող քանդված բաղնիքի շենքի հարցին, վերջապես որևէ միջոց պետք է ձեռնարկվի այդ աղբակույտը վերացնելու համար, թե ոչ։ Այս հարցը շատ անգամ է մինչև մեր եթերում։ Բազմաթիվ անգամներ հնչեցնում են այդ հարցը, որովհետև հարցը վերաբերում է եկեղեցուն։ Որովհետև եկեղեցու նկատմամբ ցավոք մի կա որոշակի խավ, որը շատ ավելի պահանջկոտ է, քան մնացած բոլոր հաստատությունների նկատմամբ։ Մեր քաղաքում դժբախտաբար շատ կան նման շենքեր։ Հենց գիտեք հիմա այդ նման մի հսկայական շենք այսօր հիմնահատակ քանդվելու է, որը ավելի լավ վիճակում չէր, քան այս։ Ո՞ր շենքի մասն է խոսքը։ Շիրակ հյուրանոցը։ Եվ բազմաթիվ ուրիշ շենքեր կան ավելի վատթար վիճակում, քան այդ շենքն է։ Բայց չգիտես ինչու, դա մշտապես մեր քաղաքի բնակիչները շեշտը դնում են այս շենքի վրա, որովհետև այդ շենքը եկեղեցուն է պատկանում եւ կարծես եկեղեցին ամենից առաջ եւ ամենից վեր պարտավոր է այդ շենքը բոլոր շենքերից առաջ վերանորոգել եւ վերակառուցել։ Կրկնում եմ եւ կկրկնեմ որքան որ հնարավոր է, որ եթե եկեղեցին այսօր իսկ միջոցներ ունենա այդ շենքը նորոգելու, այսօր իսկ սկսի նորոգել։ Ցավոք մեր հնարավորություններն այնպես եղան, որ որոշակի դեպքերի բերումով իրապես արդեն շոշափելի իրականություն էր դառնալու այդ շենքի վերանորոգումը, որովհետև մենք բարերար գտել էինք Արգենտինայից, որը տրամադիր էր այդ շենքը վերանորոգել։ Ցավոք Արգենտինայում ճգնաժամ սկսվեց, գիտեք։ Շվեյցարիայից մեկ ուրիշ բարերար ցանկություն հայտնեց այդ շենքը նորոգելու, բայց դժբախտաբար նրան էլ խանգարեց Բեն Լադենը իր ահաբեկչությամբ եւ մարդը, որ այդ շենքերում զգալի կապիտալ ուներ կամ զգալի ներդրումներ ուներ, բավական կորուստներ ունեցավ եւ հիմա չի կարող։ Այնպես որ կան խոչընդոտներ, որոնք մեզ խոչընդոտում են այդ շենքը նորոգելու, բայց բոլորն էլ պետք է վստահ լինեն, որ այդ շենքը վերջինը չի լինելու Գյումրիում նորոգվողներից, այլ առաջիններից մեկը կլինի։ Այո, ցավոք անցած տարիներին չենք կարողացել, ոչ մենք, ոչ մեր նախկին առաջնորդները չեն կարողացել այդ շենքը տեսքի բերել, բայց այդ շենքը կնորոգվի, այդպես չի մնա։ Սրբազան հայր, անդրադառնալով այսօրվա թեմային, այսօր կուզեի հիմնականում խոսենք Եղեռնի մասին, որովհետև գիտեք 24-ին նշում ենք այս մեր զոհերի հիշատակը, այսօրվա հետ կապված եկեղեցին մեր թեմա պատրաստել է ինչ-որ միջոցառում կամ օգտագործություն կամ ինչ-որ ակցիա։ Թեմը միշտ եկեղեցին է սկսել ապրիլ 24-ի նշելը, ոչ պետությունը, ոչ էլ հասարակական կազմակերպություններ կամ կուսակցություններ չէ, որ սկսել են։ Ապրիլ 24-ի նշումը սկսվել է եկեղեցում եւ սկսվել է այն պարզ պատարակի արարողությամբ, հոգեհանգստյան արարողությամբ եւ եկեղեցվո շուրջ, եկեղեցվո կողքին որևէ նման հուշի արարողությամբ։
Հետևաբար եկեղեցին է, որ փոխանցել է այդ ապրիլ 24-ի հիշադակը Պետությանը եւ մյուս կազմակերպություններին, որոնք այսօր նախաձեռնությունը վերցնելով բնականաբար իրենց ձեռքը պետական վերջիվերջո սկատոն է եւ պետական միջոցառումներ են, եկեղեցին մասնակցում է այդ միջոցառումներին, եկեղեցին առանձին ինքը միջոցառում չի անցկացնում, այլ բնականաբար ինչպես միշտ պատարագ կմատուցվի այդ օրը, հոգեհանգստյան արարողություն կարվի, որից հետո բոլորի հետ միասին մենք էլ կգնանք Ջարդիձոր, որ այդ Շիրակի թեմի, Շիրակի մարզի սովորությունն է այդ օրը Ջարդիձոր գնալ եւ այնտեղ հոգեհանգիստ եւ անել եւ ծաղի պսակ դնել, այդ արարողությանը կմասնակցենք, գիտենք որ նաեւ մարզպետարանը կարծեմ ինչ-որ սկո միջոցառում կազմակերպել է, որին կմասնակցենք անշուշտ բնականաբար, բայց առանձին ինչ-որ սկո ապրիլ 24-ի հետ կապված չէ, ինչ հովական այց չկա, որովհետև այդ օրը մենք մեր նահատակներին ենք հիշում եւ մեր նահատակների հոգու հանգստյան համար ենք աղոթում։ Այդ օրը ոչ։ Սրբազան հայր մենք ունենք հեռախոսազանգ, ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լսում եք ձեզ։ Սրբազան։ Ես լսում եք։ Այո, լսում եք ձեզ։ Ուրեմն ձեզ ինչ եմ խնդրում։ Պատասխանեք մի հարցի։ Ինչքան համայնքներ ունենք մենք մարզում։ Այո։ Լսում եք։ Այո, լսում ենք։ Ես չեմ ասում, ես անգիր գիտեմ ինչքան համայնք կա, ինչքան եկեղեցի ունենք եւ ինչքան ձեր դերը այդ եկեղեցի ունեցվածների մեջ կարող է համապատասխանել ձեր խոսքերին։ Ես խնդրում եմ, ես ձեզ նայում եմ եւ ուզում եմ լսել։ Կարելի է։ Ես չհասկացա հարցի ուղղվածությունը, այսինքն ուզում եք բացատրեմ։ Մենք ինչքան համայնք ունենք, ինչքան մենք եկեղեցի եւ դուք ինչքան աշխատանք եք տանում այդ եկեղեցիներում, որպեսզի բարձրանա, ավելանա կամ ձեր դերը մարզի տարածքով, որպեսզի կարողանանք բոլորս միասին մեր հայ սրբությունը ընդունելու։ Կարելի է։ Լավ։ Հիմքում որքան հասկացա, վերաբերում է մեր 119 համայնքներին, այո, Շիրակի թեմը, Շիրակի մարզը ունի 119 համայնք, 3 քաղաքային, մնացածը գյուղական համայնքներ, եւ այդ համայնքների մեծ մասում ունենք նաեւ եկեղեցիներ, կանգուն, կամ խոնարհված, կամ կիսավեր, եւ անշուշտ մեր վիճակը ավելի ծանրացել է, բնականաբար, ինչը մյուս թեմերի պարագային այդպես չէ, ծանրացել է երկրաշարժի պատճառով, որովհետեւ երկրաշարժը նույնպես զգալի ավերածություններ պատճառեց մեր եկեղեցիներին։ Բայց բնականաբար մեր գործունեությունը եկեղեցաշինությունը չէ զուտ քարեղեն իմաստով, որովհետեւ երբեք եկեղեցին իր միջոցներով հնարավորություն չի ունեցել եկեղեցիներ նորոգելու, թեև այսօր անում է, բայց դա իր առաքելությունը չէ, դա մեծահարուստների առաքելությունն է, օրվա իշխանների առաքելությունն է, օրվա իշխանավորների առաքելությունն է եկեղեցիներ կառուցելը, եկեղեցիները պահպանել արդեն, եկեղեցիները շահագործել եւ եկեղեցիով Աստծո օրհնությունը բաշխելն է եկեղեցու գործը, բայց այսօր անշուշտ նաեւ զբաղվում ենք եկեղեցաշինությամբ, անշուշտ չենք կարող մենք բոլոր այդ համայնքներում, եթե Աստված ինձ նույնիսկ 50 տարի առաջնորդություն շնորհի, ես ի վիճակի չեմ լինի այդ 50 տարվա ընթացքում այդ բոլոր եկեղեցիները վերանորոգել, դա անհնարին կլինի։ Բայց մեր հարցը, մեր խնդիրը ավելի հոգևոր եկեղեցաշինությունն է։ Այսինքն յուրաքանչյուր համայնքում ներկայություն ապահովել, եկեղեցու ներկայություն ապահովել, եկեղեցու ձայնը ապահովել, եկեղեցու օրհնություն ապահովել։ Սա ավելի իրական եւ ավելի ճշմարիտ է, քան թե եկեղեցաշինությամբ զբաղվել, եկեղեցին ունենալ, բայց եկեղեցի հաճախող հավատացյալ չունենալ։ Դրա համար էլ մենք ինքներս գյուղ շրջում ենք, որպես թեմի առաջնորդ, եւ չենք բավարարվում պարզ այցելությամբ, այլ նաեւ գնում ենք, պատարակում ենք, քարոզում ենք, այսօր նույնիսկ մեր
երիտասարդական երգչախմբին եւ մանկական պարախմբին տարանք Լեռնակերտ գյուղ, որովհետեւ նաեւ այդ տոնական մթնոլորտ ստեղծելով մի փոքր ոգևորենք մեր ժողովրդին, այնպես որ գյուղ առ գյուղ մենք ինքներս այցելում ենք։ Բնականաբար քահանաների թիվը պետք է ավելանա, որոնք կարողանան հնարավորին չափ մեծ թվով գյուղեր այցելել եւ իրենց հոգեվոր պարտականությունը կատարել, բայց մեր քաջալերանքը միշտ էլ եղել է այն, որ յուրաքանչյուր գյուղից, յուրաքանչյուր համայնքից ուղարկվեն երիտասարդներ մեզ մոտ սովորելու Գյումրի եւ հետո Էջմիածին սովորելու, ավարտելու եւ վերադառնալու իրենց գյուղը եւ իրենց գյուղի մթնոլորտը փոխելու, հոգեվոր կյանքը փոխելու, հոգեվոր եկեղեցին կառուցելու։ Եթե մենք այսօր ունենանք այդ 119 համայնքներից կամ 118 ասենք Գյումրին հանելով, որովհետեւ Գյումրի կարիքները ավելի մեծ են, եթե այս 118 համայնքներից յուրաքանչյուրից ունենանք գետ 1 երիտասարդ, որը պատրաստակամություն կհայտնի իրեն նվիրելու եկեղեցուն եւ այդ եկեղեցվո ծառայությամբ ծառայելու իր ժողովրդին, հավատացեք, որ 10 տարի հետո, 5-6 տարի հետո, եթե ոչ 10, 5-6 տարի հետո մեր թեմում հոգեվոր եկեղեցաշինության իմաստով ոչ մեկ խնդիր չենք ունենա։ Սրբազան հայր, մենք ունենք ևս մեկ հեռախոսազանգ, լսենք, ալո։ Ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Նախ ես հայտնում եմ իմ գերագույն հաճույքը, որ մեր Շիրակի մարզի սրբազանը այդքան բանիմաց, այդպես երիտասարդ եւ շատ խելացի է։ Դա մեր քաղաքի բարձանքն է։ Եվ ես դիմում եմ մի հարցորդես, սիրելի սրբազան, այս նորակառույց եկեղեցին, որ Սևակ փողոցի վրա կառուցվում է, դա բոլորի համար է, թե միայն ինչ-որ կաթոլիկների կամ ինչ-որ մի առանցին հավատք ուներ, բոլորը քաղաքի բնակիչները, բոլորը կարող են մոմ վառել այդ եկեղեցում։ Անշուշտ դա հայ առաքելական եկեղեցի է եւ բնավ կապ չունի կաթոլիկների հետ։ Այս երևի կաթոլիկների հետ կապ ունենալու խնդիրը այնքանով է, որ այնտեղ աշխատող, ասենք, աշխեգը կարծեմ ինքը կաթոլիկ է եւ երևի այդ ժողովրդի վրա տպավորություն է թողել, որ դա կաթոլիկ եկեղեցի կարող է լինել։ Դա կաթոլիկ եկեղեցի չէ, դա հայ առաքելական եկեղեցի է, անշուշտ բաց է նաեւ կաթոլիկների առջև։ Ինչպես մեր 7-վերք եկեղեցին միշտ էլ բաց է եղել կաթոլիկների առջև եւ մնացած բոլոր հարանվանությունների առջև, ռուսների, հույների առջև, նույնպես Սուրբ Հակոբ եկեղեցին հայ առաքելական եկեղեցի լինելով բաց է լինելու մեր քաղաքում ապրող բոլոր համայնքների առջև եւ բոլորն էլ կարող են մտնել, աղոթել, իրենց մոմը վառել, իրենց խունգը ծխել, իրենց աղոթքը ասել, այնպես որ դա հայ առաքելական եկեղեցի է եւ արդեն դա պետք է հարց չլիներ, որովհետեւ եթե հիշում եք, հիմքը օրհնվեց վեհափարի կողմից, խաչերը օծվեցին վեհափարի կողմից, եւ եթե Աստված կամենա, հունիս ամսին դարձյալ վեհափարը այդ բարերարի ներկայությամբ այդ եկեղեցվո օծումը կկատարի, եւ հունիս ամսից եւ Սուրբ Հակոբ եկեղեցին կգործի լիարժեք կերպով եւ իր դռները կբացի բոլորի առջև։ Խնդրեմ հաջորդ հեռախոսազանգը, ալո։ Այո։ Ես ուզում եի սրբազանին մեկ հարց ուղղել։ Ինչպես այն է, հիմա դպրոցներում եկեղեցական պատմություն են ասում, եկեղեցու պատմություն։ Եվ այդ տակերկերը դեր բերելու համար գումարներ են պահանջում աշակերտներից։ Միթե չի կարող եկեղեցին ապահովել այդ կերկերը, որպեսզի դերի երեխաները ստանան եւ կարողանան սովորել։ Եվ ուր է գնում այդ գումարը, եթե կարելի է։ Ինչ հաշվի համարով է գնում, ում օգնության ֆոնդի։ Նման խնդրից ես առաջին անգամ եմ տեղեկանում, որևէ մի դպրոց իրավունք չունի եկեղեցվո պատմության դասագրքի համար գումար հավաքելու, որովհետև մենք եկեղեցվո պատմության դասագրքեր նախ տրամադրելու խնդիր չունենք, որ ասենք մենք ինքներս գումար հավաքեինք այդ իմաստով։ Մենք չգիտենք թե ով է հավաքում եւ ինչ նպատակով եւ ինչու է հայ եկեղեցու պատմություն դասագրքի անունը շահարկում այստեղ։ Եկեղեցին համենայն դեպս իր դասագրքերը չի վաճառում։ Մենք դասագրքեր եթե ունենք, անշուշտ չունենք բավարար քանակությամբ, բայց որքանով որ կարողանում ենք ստանալ մայրաթորից, բաժանում ենք ձրիաբար։ Մենք չենք վաճառում դասագրքեր, բայց կան դասագրքեր, որոնք ասենք վաճառքի են դրված գրախանութում։ Եթե դպրոցի տնօրենությունը ինքը մտածում է ունեցել այդ գումարով գնալ եւ գրախանութից գնել այն դասագրքերը, որոնք պակասում են,
դա դպրոցի տնօրենության խնդիրն է, մեզանից կախված խնդիր չէ։ Մենք որևէ կերպ այս հարցում չկանք այն իմաստով, որ մենք դասագիր չենք վաճառում եւ որևէ մեկ ուսուցչի չենք լիազորել դրամ հավաքել երեխաներից դասագրքերի համար։ Եթե կան այդպիսի պարագաներ եւ հստակ դուք ասելիք ունեք, եկեք առաջնորդարան կոնկրետ, թե որ դպրոցը երբ, որ ուսուցիչը հայ եկեղեցու պատմության դասագրքի համար գումար է հավաքել եւ մենք այդ հարցը լիարժեք կերպով կպարզենք։ Սրբազան հայր, մենք մեկ հեռախոսազանգ եւս ունենք, ալո։ Այո, լսում եմ ձեզ։ Սրբազան, ես ուզում եմ ձեզ մի հարց ուղղել։ Եկեղեցին օգնում է նորաստեղծ, բայց սոցիալապես ծանր անավոր վիճակի մեջ գտնվող ընտանիքներին։ Եկեղեցին օգնում է բոլորին, որոնց որ կարողանում է օգնել։ Հadoop կերպով այս կամ այն սոցիալապես անաբահով կամ նորաստեղծ կամ միայնակ ծեր այդպիսի կատեգորիաների վրա չէ, որ տարածում ենք մեր օգնությունը։ Մենք օգնում ենք բոլոր նրանց, որոնց հնարավորություն ունենք օգնելու, որոնք ասենք ժամանակին դիմել են մեզ եւ մեր ուշադրության կենտրոնում եղել են եւ հնարավորության դեպքում մենք օգնում ենք։ Անշուշտ կարող ենք օգնել նաեւ սոցիալապես անապահով նորաստեղծ ընտանիքներին, եթե շեշտում եմ հնարավորություն ունենք օգնելու։ Ցավոք, երբ որ ես եթերով հաջող այս խոսքերը արտասանում եմ, որ եթե հնարավորություն ունենք օգնելու, հաջորդ օրը առաջնորդարանում բավական խորն բազմություն է հավաքվում, հայտարարելով, որ Սրբազանը ինքը հայտարարեց, որ օգնելու է։ Այո, մենք օգնում ենք, բայց չենք կարող ամեն մեկին օգնել եւ դրա համար պետք է դիմել մեզ անշուշտ եւ մենք տեսնենք, եթե կա ավելի կարիքավորը կօգնենք ավելի կարիքավորին եւ բնականաբար կօգնենք նաեւ նրանց, որոնք նորաստեղծ ընտանիք են, եթե ունենք այդ հնարավորությունը։ Խնդրեմ հաջորդ հեռախոսազանգ, ալո։ Ալո։ Այո, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Իմացել ենք, որ բարեգործություն բնի 30 դպրոցը կնում պետք է։ Ես պետք է դպրոցում ընդհանրական մգրդություն մենք դպրոցում ընդհանրական մգրդություն անելու ծրագիր չունենք, բայց կարծեմ օրինաց երկիր կուսակցությունը ունի եւ դիմել է մեզ, որ ինքը ցանկանում է ընդհանրական երեխաների մգրդություն կազմակերպել։ Այսինքն եթե նման ցանկություն կա, դիմում են մեզ նախապես, մենք ընդառաջում ենք որոշակի անշուշտ հարցեր լուծելու դեպքում եւ կարող են մգրդությունը անցկացնել, բայց սա մեր ծրագրածը չէ, մեր նախաձեռնածը չի, որովհետեւ մենք ընդհանրական մգրդություններ չենք նախաձեռնում, որովհետեւ մգրդությունը ավելի անձնական, ներանձնական հարց է, ընդհանրական մգրդությունները մենք շատ չենք խրախուսում, բայց եթե ժողովուրդը կամ այս կամ այն կուսակցությունը ուզում է ընդհանրական մգրդություններ կազմակերպել, անտարաջ ենք գնում իրենց ցանկությանը։ Եվ նույնը վերաբերում է այս պարագային, եթե 30 դպրոցում ինչ-որ մեկը որոշել է ընդհանրական մգրդություն կազմակերպել, անշուշտ պիտի դիմի մեզ, մեր օրհնությունը ստանա եւ այդ անի, բայց մեր նախաձեռնությունը չէ։ Շնորհակալություն Սրբազան հայր հարցերին պատասխանելու համար։ Մինչ հաղորդման ավարտը խնդրում եմ ասացեք այս երկու շաբաթների ընթացքում մինչև մեր հաջորդ հաղորդումը ինչ հանդիպումներ եք ունենալու, ինչ հովական այցեր, ինչ օգտագործություններ կամ ծրագրեր կողմնալու։ Հովական այցեր չկան, բայց անշուշտ կարևոր պարագա է վաղը չեմ յուսոր Ամասիայում հողի օրհնություն ենք կատարելու, որտեղ եկեղեցի է կառուցվելու, անշուշտ ոչ մեծ չափերի Ամասիայի համար, Ամասյան եկեղեցի չունի, հիմա դրա համար վաղը չեմ յուսոր կատարելու ենք հողի օրհնությունը, որից հետո կփորվի, հիմքերը կգծվեն, հիմքի օրհնությունը կարվի եւ եկեղեցու ոչ անշուշտ մեծ, բայց բավական գեղեցիկ ճաշակով եկեղեցի կկառուցվի Ամասիայում եւ կա բարերարը գտնվել է, որը ցանկություն է հայտնել Ամասիայում այդ չափսերի եկեղեցի կառուցել, դեպաբար մեկ մեր օրհնությունը եւ քաջալերանքը տվել ենք եւ երևի թե այս երկու շաբաթների այսպես ամենակարևոր իրադարձությունը դա է, որ պիտի Ամասյան արդեն կամաց ունենա իր եկեղեցին։ Կարծեմ Ամասյան ամենաաղանդաշատ չէ, այստեղ շարժումները քիչ ավելի ակտիվ են։ Այո, ավելի ակտիվ են, ինչու համար, որովհետև նախ Ամասյան ինքը կազմավորված համայնք չէ այդ իմաստով, որովհետև տարբեր տեղերից հավաքված
ժողովուրդ է այնտեղ Ջավախկից, բռնագաղթվածներ Ադրբեջանից, Գյումրիից կամ Աշոտից տեղափոխվածներ եւ այնտեղ այո աղանդներ խլրտում են, որ ասել որ այո աղանդները այնտեղ մեծամասնություն են, ոչ, բայց որ աղանդները այնտեղ խլրտում են, այո։ Սրբազան հայ շնորհակալություն այսօրվա ձեր մասնակցության համար, սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն նաեւ ձեր մասնակցության համար։ Կհանդիպենք ճիշտ 2 շաբաթ անց Ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում եւ կմաղթենք, որ ձեր սրտերում լույս եղեցի։ Մի շնորհանդիպում եթերում։ Աստված օգնական Սրբազան հայր։ Աստված բարեկամ։